Բարի երեկո, հարգելի հանդիսադեսներ, հարգելի հայրենագիցներ։ Հորիզոն հայկական հեռուստակայանն է ձեր բաստարին, ես Մանուկ Սերայդարյանն եմ եւ սա մեր հերթական հանդիպումն է, ինչպես ամեն չորեքշաբթի հավասիկ նույնպես այս չորեքշաբթի երեկոյան։ Այսօրվան մեր զրույցը կամ զրույցեն առաջ մեր զրուցակիցը անձնավորությունն է, որուն հանդեպ ես ունիմ հատուկ զգացում, անձնավորությունն է, որուն բոլորդ կջանչնակ այս կամ այն միջոցով, անձնավորությունն է, որուն եթե ես ուզեմ բնութագրել մեկ բառով, միայն մեկ բառ կուկամիկս, բարի։ Իսկ եթե ես փորձեմ Հարի Որբերյանին արվեստը նկարագրել, հավանաբար պետք է այդտեղ մեկ ավելի բառեր օգտագործեմ, ասելու համար, որ իր գեղարվեստական ստեղծագործությունը ցոլքն է Հարի Որբերյանին, բարի Հարի Որբերյանին։ Հարի Որբերյանն ինձ համար ընկեր է, եղբայր է, Հարի Որբերյանը դարիներ հորիզոնի ընդհանուր դնորենն էր, բայց ոչ այլևս, իսկ այսօր Հարին չի ներկայանար այդ նախկին հանգամանքով, այլ կներկայանա որպես ստեղծագործ Հարի Որբերյանը, որուն շատ էր արդեն ծանոթ են։ Այնուամենայնիվ Հարիի մոտ այսօր կա ինչ-որ դարբեր մոտեցում արվեստի կամ դարբեր ստեղծագործական եւ ցուցադրական ծրագիր, որոնց մասին կներկայացնի մեզի նույն ինքը իմ սիրելի Հարի Որբերյանը, Հարի բարի երեկո։ Մանուկ շատ շնորհակալ եմ, քիչ շատ էր, բայց շնորհակալություն։ Շատի եւ քիչի հարցը ես ոչ թե Հարին կովապանեցի այնպես ինչպես որ շարադրության մեջ կարելի է գրել, այլ բարձրապես իմ իսկապես անձնական զգացումներս են, որ արտահայտեցի։ Շնորհակալություն շատ։ Այդ կանոն կվերջացնենք, այդ բաժինը գանցենք առաջ։ Անկամ եւս գրկնելով, որ Հարի Որբերյանը որպես արվեստագետի ունի իր աշխարհը, ունի իր ինքնուրույն արտահայտչագերբը, ունի իր միևնույն ժամանակ եւ Part, բայց շատ բարձ միևնույն ժամանակ ստեղծագործական ոճը, սակայն մենք այսօր բոլորովին կխոսենք բոլորովին դարբեր ծրագրի մասին։ Ինչ որ Հարի Որբերյանի անձնական ցուցահանդեսը շատ կփափակին, որ լա դարիներ առաջ արդեն ուշացած ես քիչ մը եղած էր, բայց այս մեկը բոլորովին դարբեր ծրագիր է։ Ծրագիրը որ կոչվի Life 100։ Ինչ է այս ծրագիրը Հարի։ Ինչու Life 100, not 95, not 200 500 ինչ որ է։ Ուրեմն գիտենք այս տարի ինչ տարի է, 100-ամյակը կնշենք ամեն ցևով։ Մենք ալ որոշեցինք խումբը արվեստասեր, արվեստի հետ կապ ունեցող պրոֆեսիոնալ մարդիկ որոշեցինք ցուցահանդես կազմակերպել։ Եվ անունը Life 100 կոչեցինք։ 100-ը հստակ է թե ինչու համար է, 100-ամյակի համար է։ Այստեղ կարևորը life part է։ Մենք ուզեցինք փոխանակ անշուշտ սուկ է մեզի համար, բայց մենք քիչ մը անտին նայելով, ասենք մենք վերապրած ենք։ Մենք դեր գանք այստեղ։ Եվ ոչ թե միայն գանք, այլ հարաճացած ենք ամեն կետնի վրա, ամեն տեսակի բաների մեջ։ Նաև ինչու՞ չէ արվեստի մեջ։ Եվ ճիշտ այդ նպատակով նախ կոչեցինք Life 100 եւ այս ցուցահանդեսով պիտի փաստենք ժողովրդին, հայերին եւ ավելի շատ կուզենք ոչ հայ ազգին պատկանող ժողովրդին ներկայացնել մեր արվեստը։ Հայ արվեստը ասել քիչ մը այստեղ դարբեր նույթ է, ուրիշ օր խոսենք, հայ արվեստագետները կուզենք ներկայացնել, որոնք թե միջազգային կետնի վրա անուն ունեցող արվեստագետներ են եւ նաեւ ասենք նորեգեն ավելի ժամանակագից եւ աբակա խոստացող որ օրը դառնան այդ վարպետները, այդ արվեստագետներու կորձերը պիտի ներկայացվին։ Հետաքրքրական մոդեցում է Հարի, հետաքրքրական մոդեցում է այն առումով, որ եթե ճիշտ հասկացա, մեր արվեստը հայ արվեստը, այսինքն, եւ հայ արվեստագետներու ներդրումը համաշխարհային համամարտկային արվեստին մեջ անվիճելի է։ Հիմա այդ բոլորը ներկայացնել եւ այդ բոլորին գողքին նոր սերունդը ժամանակագից եւ ինչու՞ չէ նաեւ աբակայի ուրեմն խոստումներ
ներկայացնելը իմի բերելը շատ հետաքրքրական մոդեցում է, որովհետև կան անուններ եւ մենք գիտենք հավանաբար այդ անունները այդ ցուցակի Գնշենքի չէ դու կան անուններ, բայց կան նաեւ անուններ, որոնք աբակային պիտի նմանին մյուս անուններուն։ Ես ճիշտ հասկացա։ Հույսով ենք, որ աբակային պիտի նմանին այդ անուններուն եւ գործերը նայիկ փաստեն, որ օրմա այս ինչպես եմ ներգայի աջմիական այսօր արտադրող արվեստագետները որ պիտի ներկայացնենք ունին այդ բանը ինչ կսենք արիթը որ հասնին աս խումբին միանան վարպետներու խումբին Օրինակ հիմա ամիջապես մենք բաստարի վրա կտեսնենք ինչ որ ստեղծագործություն կամ ասում մեր վարպետներուն կորձերն են առաջինը Արություն Գալենցն էր այս մեկը Քոչարն է այս բոլոր նկարները որ պիտի տեսնենք այս պիտի ներկայացվին այս ցուցահանդեսին մեր մեծ վարպետ Մինաս Աբեդիսյանը ունենք Սարյանը 32 Հակոբ Հակոբյանի կորձ կտեսնեք հիմա բաստարի վրա հաջորդը նայենք ով է Եթե ուրեմն այս մեկ արվեստագետը ինքը ամերիկահայ է 85-ից 90 տարեկան մարդ է այսօր եւ Գաբրի Սանտաֆե եւ ամերիկյան արվեստի աշխարհի մեջ ինքը ծանոթ է իսկ այս մեկ կորձը մենք կճանչանք Ուիլյամ Սարոյանը իբրև գրող բայց այս մեկը Ուիլյամ Սարոյանի կզակցությունները մեկն է Ուիլյամ Սարոյանը նաև ուրեմն գնկարեր գծեր եւ իր կորզնալ այս մեկ կորզնալ պիտի ներկայացնենք այնտեղ ինչպես նաև Ուիլյամ Սարոյանի դղուն Արամի կորզը պիտի ներկայացնենք որը նույնպես գկրե բայց նաև նկարիչ է իսկ այս մեկը որ գրեցնենք բասանես Սարյանի մեր վարպետ Սարյանի կորձերն են Ինչպես որ գտեսնեք դարբեր դեսագի, դարբեր ոճի կորձեր պիտի ներկայացվին այնտեղ, կորձեր, որոնք եթե ասենք ինչ է գաբը այս մեկ կորձին եւ մյուս կորձին, միակ գաբը անե որ եղած են հայեր, ծևոմը աստված են ցեղասպանության են, կամ առաջի սերունդ եղած են եւ վերաբրած են եւ ընտանիքը ասենք օրինակ Գորկի նման, որ Արշիլ Գորկի կորձերեն ալբիտ ներկայացնենք 4 հատ կորձ ունենք Յուղաներկ եւ իր Մադիդով կորձերը պիտի ներկայացնենք ցուցահանդեսին Գորկի նման մեկը որ ասենք ուղագի ցեղասպանության վերաբրողները մեկն է եւ կամ Սարոյանի նման մեկը որ Սեղասպանության ապաճորով ընտանիքը եկած 1000 կանի թվականին հաստատված Ամերիկա եւ կան նաեւ նկարիչներ որոնք պիտի մասնակցին այստեղ որոնք թեպետ ուղագի ցեղասպանության ասենք այդ արեմտյան Հայաստանի կամ այդ շրջաններն մեջ չեն ապրած օրինակ Մարտիրոս Սարյանի նման բայց Մարտիրոս Սարյանը շատ մեծ թեր ունեցած է այդ տարիներուն երբ որ քաղաքականներ եկած են Էջմիածին եւ ինքը անցնաբես աշխատած է իրենց կյանքը բարելավելու կամ օգտակար գտնելու ասենք այդպես միշների կորս դարած է Սարյան ուրեմն ամենն բոլոր արվեստագետները որ կներկայանան պիտի ներկայացվին մանավանդ վարպետներու բաժնի մեջ այդպիսի գապ ունին ոճային գապ չկա որովհետեւ ինչպես տեսակ Փոլ Սարգսյանի կորձը նկարներու մեջ եւ տնեք Մինաս Աբեդիսյանի լրիվ դարբեր ոճային ժանրեր են, դարբեր ոճեր են բայց գաբը նորեն վերաբրիլն է ցեղասպանությունը վերաբրողներն են եւ ցեղասպանության աստված արվեստագետներ են կամ նույնիսկ եթե արվեստ չի ներկայացներ այդ բայց ինչ որ ալա ուրեմն այդ իրենց սայքի մեջ, իրենց հոգեկանի մեջ ճիշտ այդպես սայքի մեջ Ոյ մեկ հայու մեջ կա չենք կնար դրժել, չենք կնար բանալ Երկու բան այս պատասխան ինձ երկու բան կհուշե հերի Ես հանդիպած եմ Եթե չեմ սխալի Herbie Hancock-ի արտահայտությունները մեկում Herbie Hancock-ը բոլորը կճանչնան նշանավոր ջազ արտիստ ապրիգյան զակումով չսելու համար սևամորդ
իր արդահայտությունները մեկու մեջ գսե որ մենք բոլորս, այսինքն իր նմաններուն ակնարկելով մենք բոլորս մեր ստեղծագործությունը այս բարակային խոսքի երաժշտության երթա մենք բոլորս կստեղծագործենք դակավին այդ զգացումները մեր մեջ ունենալով այսինքն գիտենք թե ապրիգեին փերված այսօրվան ամերիկացիները ժամանակին այստեղ ինչ պայմաններու դակ էին ստրգություն եւ այլն այդ հավաքական ողբերգության աստեցությունը այսօրվան սերունդը բացարձակապես կրնա դեսած չլալ, բայց այդ հավաքական աստեցությունը, այդ հավաքական հիշողությունը այդ իրենց սայքիի մեջ կա։ Եվ հետաքրքրական է այստեղ գբարձվի, որ ճիշտ է գրնալալ եւ ժամանակահատվածներու դարբերությունը, եւ ժանրերու դարբերությունը, եւ ինչու՞ չէ աշխարհակրական ցիրկերու դարբերությունը։ Սարյան ամբողջ կյանքը Հայաստանի մեջ ստեղծագործած է, Սարգսյան ամբողջ կյանքը Ամերիկայի մեջ եղած է։ Իսկ Արշիլ Գորկին հadoop երևույթ ես նույնիսկ կմտածեմ արդյոք կարելի է Արշիլ Գորկին տեսնել որպես վերաբրած, որովհետև կարծեմ որ Արշիլ Գորկին փնավալ չաբրեցավ անգե հետո եւ ինքը իր կյանքին վերջ դրավ, գիտենք ինչի հետևանքով, բայց այս ասելով ոչ թե կփորձեմ հագաջարել կամ հագասել, այլ ասել գուզեմ որ այո հերի բոլորի մոտ գա այդ հասարակ հայտարարը որ ցեղասպանությունը իրենց մոտ այդ ստեղծագործության մեջ թեկուզ այդ ռոբեին առանց իրենց զգալու իսկ ցեղասպանությունը իրենց ինչ որ բան հուշած է մենք այս մասին կխոսենք հերի բայց գարջընդ միջոն հետո Շարունակենք մեր զրույցը այս երեկոյան հարկերի բարեկամներ Հարի Որփերյանն է մեր զրուցակիցը Հարի Որփերյան արվեստագետը Հարի Որփերյան մարդը եւ մենք քիչ առաջ կխոսեինք այն մեծ ծրագրի մասին որուն աշխատանքներու մասին գուզեմ որ Հարին կպատմի ես ալ հետաքրքրված եմ իմանալու այնուամենայնիվ նախքան ընդմիջումը Հարի գսենք որ բոլորին մոտ բոլոր այդ արվեստագետներու մոտ բոլոր այդ արվեստագետներու ստեղծագործության մեջ կարելի է տեսնել այդ հասարակ հայտարար այդ ցեղասպանությունը իհարկե ոչ իր լալակին իմաստով ոչ իր ճիշտ այդպես ոչ իր այդ ցավալի իմաստով այդ խեղճանալու գենետիկ բանի մեջ գա այդ ստեղծագործությունը որ նաև քեզի ցույց տա թե կյանքը ինչ քեղեցիկ է հագարակ ամեն ինչին եթե այս մասին մի քանի բարերով մի քանի նախատեսությունով մեզ մի քիչ ավելի լուսափանես որպես արվեստագետ եւ հետո մենք կանցնենք ուղագի ցուցահանդեսի մանրամասնություններուն այդ ստեղծագործելու շունչը որ գաթերս արվեստագետի ինքն ալ չգիտեր որտեղ մտածելով չներ այլ գուկա մեջ են comes from within you know it այո ճիշտ է ինչպես այդ բանը կարելի է դեղատրել իր ճիշտերը իմ անձնական բանով բատմեմ թե իմ մոս ինչ կբադահի երբ որ կստեղծագործեմ ինչ լա նգարեմ կձեմ կամ installation-ներ պատրաստեմ ես վերջերս նարավես conceptual արվեստով կսպարի իմ վերջին ծրագիրս որ գար 2010-ին ուրեմն իմ ցուցահանդեսներ եւ դու ներկա էիր անունը դրած էի DI yes-ը բայց yes-ը ադբարակային DI-ը Ֆրոյդեն առնված ego-ն է ինքը ego բարը երբեք չէր օգտագործած ինքը գերմաներենով das ich die yes հա բայց այդ yes-ը որ ես ներկայացրի այնտեղ կոնե իմ սերունդի եւ իմ անձնական կյանքի մասին էր որ նաեւ ով որ եկավ եւ նայեցավ այդ կորձերուն դեսավ այդ կորձերը շատ թյուրությամբ կարծեմ հասկացավ թե ես ինչ կուզեի ներկայացնել ուրեմն նախ շատ անձնական գլա եւ առաջվա վկայությունս ճիշտ էր ուրեմն որքան
խրտին կամ բարդը լալ գտվի, բայց նույնքան բարձ է Հարի Գորգարյանի բարձությունը ինձ համար բարձությունը ամենակարևոր բանն է արվեստի մեջ, ընդհանրապես կյանքի մեջ եւ արվեստի մեջ լադիգա քրագանություն, երաժշտություն, բարձությունը շատ ավելի դժվար է երբեմն ունել, քան թե ասենք խրտին հատ թեորեմա կամ պամերը բարձությամբ եւ բարձությամբ ավելի թյուրին կարող ես գնաս հաղորդակցիլ թիմացինին հետ եւ իմ համար նպատակս արվեստի մեջ միշտ հաղորդակցիլ է թիմացինին հետ եւ հաղորդակցիլ եւ ոչ թե ասենք մեսեջ մտալ այդպիսի բաներ չունիմ փիլիսոփայական երազներ կամ սելիկներ չունիմ ես բայց ցանկը ինքը արդեն փիլիսոփայությունն է եւ մարդիկ անդրադառնան թե ես ինչ կուզեմ անել եւ ամենահետաքրքրականը մարդոց reaction-ն է, երբ որ գնային արվեստին։ Հիմա actually ընդհանրապես արվեստի մասն ես կուզեմ մի քանի բառով բացատրել մանուկ Life 100-ը ինչպես սկսավ։ Ուրեմն մեկ տարի աս կորձին վրա աշխատինք։ Մեկ տարի։ Մեկ տարի առաջ ուրեմն մոդեցան մեզի ինձի եւ խնդրեցին որ ուրեմն United Armenian Council-ը գա միացյալ հայկական խումբը, որ գսպարի հայրամիագի աշխատանքներով եւ խնդրեցի որ ցուցահանդեսը սիրով, եթե հանձնեք ինձի, ես 4 կողմս կհավաքեմ լավ խումբը եւ այդպես էլ եղավ։ Միացան ինձի Կարոլին Թյուֆենկյանը, Թամար Սինանյանը, Լենա Ակյանը, Սերո Պելերյանը, Այդա Այդան, Արտա Բերբերյանը, հիմա Այդան պիտի ներվի գնես հիմա մեկ անգամ եմ միտքես սանց բան եղավ, Թամարը եւ չեմ ուզեր մոռանալ անուն, լավ հիմա կհիշեմ նորեն պիտի գրկնեմ անունները, որովհետեւ եւ սկսանք աշխատել 33 վարպետ արվեստագետներու կորձեր հավաքեցինք, ուրդեղեն հավաքեցինք Լոս Անջելես գտնվող հայ կոլեկտորներու մոդեն, կացինք, իրենց հետ հանդիպեցանք, բոլորը սիրահոժար ընդունեցին, որ իրենց collection-ի ասեն collection-են պիտի գդորներ մեզի տան, թանկարժեք կորձեր էին, բայց վստահեցան մեզի եւ այդ կորձերը Ընդգծենք, որ փնորինակներն են։ Այո, փնորինակ կորձերն են ասոք, թանկարժեք կորձեր են եւ ուրեմն այդ ծևով աս մեկ տարվա ընթացքին 7-8 դարբեր կոլեկտորները կորձերը կացինք, հավաքեցինք, նկարեցինք եւ ասեմ նաեւ որ Life 100-ը բիդի աս ցուցահանդեսի ընթացքին նաեւ հրադարագե քիրկը նվիրված այս արվեստագետներուն եւ Life 100-ին։ Ուրեմն հուսանք մինչև ապրիլ 4 այդ քիրկնալ պատրաստ կլա, կատալոգեն ավելի է, ուղղակի քիրքը as արվեստականներու մասի եւ ընդհանրապես գրություններ բիլլան մեջը գրությունները պատրաստված են ամերիկացի Peter Frank արվեստի քննադատ նշանավոր քննադատ որ Լոս Անջելեսի Ուրեմն մեկնաբանական գիրք է, ոչ թե միայն ցուցադրական։ Ցուցադրական է եւ նաեւ մեկնաբանական է։ Մի քանի հոդվածներ կան Նիրի Մելքոնյանը, Միքայել Հարությունյանը, գրած է մեջը Jack Rothberg-ը, որ Jack Rothberg-ը Լոս Անջելեսի նույնիսկ նամսել Ամերիկայի ամենանշանավոր գալերիները մեկը ունի եւ ինքը նաեւ կներկայացնե Գորկի գարկմը կորձեր աշխատանքները եւ Գորկի կորձերեն 3 հատը որ մենք ունենք ինքը մեզի դված է որ ցուցադրենք այդտեղ ուրեմն փախտավոր ենք այդպիսի մարդիկ ոչ հայ կոլեկտորներ էլ ունիք գալերիներ կան, որոնք երկու գալերիներ կան եւ 3 գալերիներ, մեկ գալերին հայու կպատկանի Ստեֆանիս գալերին է, որ մեզի հանձնեց Պիջանյանի կորձերեն մեկը եւ Jack Rothberg-ը, որ Գորկին եւ Նակյանի կորձերը մեզի դրամատրեց որ ցուցադրենք եւ կա նաեւ LA Louvre-ը, որ մեզի դրամատրեց Չարլզ Գարաբեդյանը Լոս Անջելեսի ամերիկյան արվեստի աշխարհի մեջ ամենանշանավոր անունները մեկն է, ինքը արդեն իր
գրեթե 90 տարեկան մարդ է, բայց Դագավին ողջ է, բայց իրապես հբարտ պետք է լանք Չարլզ Ղարաբեդյանի։ Փոքր ընդմիջում գրնալալ բադայի որ Դագավին ողջ մաստերներն մեգնալ ներկա։ Այո, բիդը լանչ լավ հիշեցրի։ Գարոյ Անտրեասյանը, որ ինքնալ 80-ը անց մարդ է, Սանտա Ֆե Գաբրի բիդիկա Փացման ներկա լա եւ գան նաեւ Փոլ Սարգսյանը, որ Դագավին ողջ է, բայց Փոլ Սարգսյանը դարբեր բաժարոնով բիդի չգնա ներկա լինի ներկա լալ Փացմանը։ Ուրեմն փացում, երբ է փացումը։ Փացումը, ուրեմն այս գիրագի օր մարտի 15-ին ժամը 2:06 Glendale Brand Library-ին չգիտեմ Glendale ապրողները գիտեմ որ շատ գեղեցիկ շենք է հսկայական մեկ տարածքի մեջ հասցեն սեմցեզի 1601 West Mountain Street Վերևը նաև հերախոսի համար մտամ որ եթե պետք լա հերացնել հավելյալ դերեկություններու համար 818 548 2051 ուրեմն 548 2051 հերացայնով հերացայնի համարով գտնակ զանգել եւ դերեկությունները առնել դա այսպես արագ մսեմ ժամը չվերջացած որ Փաց պիտի մնա ասկալերին ցուցահանդեսը մինչև մայիսի 1-ը եւ 3 շաբթի եւ 5 շաբթի օրերը գեսորվա ժամը 15-ը մինչև իրիկվա 8-ը փաց է 4 շաբթի օրերը գեսորվա ժամը 12-ը մինչև 6 գեսորը հետո փաց է ուրբաթ շաբաթ օրերը 15 գիրագի եւ 2 շաբթի օրերը փակ է փացի այս գիրագի օրը որ փացման օրն է Ուրեմն մայիս 15 մարտ 15 ներողություն մարտ 15 շնորհակալ եմ ճշտումին հերի մարտ 15 հարաճիգա գիրագի ժամի 2:06 փացման հանդիսություն արարողություն եւ շարունակապար մինչեւ մայիսի 1-ը փացի գիրագի եւ երկուշաբթի օրերեն Բիդի խնդրեմ հերի որ անգամ եւս ժամերը հիշեցնես, որովհետեւ հետաքրքրական է որ նաեւ դարբեր ժամեր կան մարդոց աշխատանքային եւ դպրոցական ժամերուն կարելի է հարմարցնել։ Այո։ Ուրեմն 3 շաբթի, 5 շաբթի օրերը ժամը 10:08-ը, 4 շաբթի օրերը 10:06, ուրբաթ եւ շաբաթ օրերը 15։ Իսկ ինձ համար հետաքրքրական է իմանալ մեծ վարպետներու անուններ նշվեցավ, բայց Ընդհանուր քանի վարպետի գործ պիտի ցուցադրվի եւ քանի ժամանակագիծի գործ պիտի ցուցադրվի։ Ուրեմն վարպետներու թիվն է 33։ Ժամանակագիծ արվեստագետներու թիվն է 27-ը։ Գումարյալ 60 արվեստագետի մասին է արվեստագետի գործ ժամանակագիծ արվեստագետներն պիտի ներկայացվի մեգական աշխատանք, իսկ վարպետներու գործերեն 3 արվեստի կորս, այսինքն մոդ 100 կորս կամ 90 կորս վարպետներու կորձեր են և ժամանակից 27 կորս։ Ուրեմն մոտավորապես 120 ստեղծագործություն իլ այդպես և իրապես հարուստ բաց գալերիի շոյի նման չէ ուղղակի կարծեք թանգարան մտածեք այսօր որ սկսած ենք գախել կորձերը 7-8 հատ որ գախած էինք արդեն դարբեր սկացում կար որ հբարդություն կար որ վայ աս մեր արվեստագետները մեր մեծերուն կորձերն են աս բادرու վրա Հարի 1 րոպե ունենք եւ 2 հարցում ունիմ 1 րոպե ունենք եւ 2 հարցում ունիմ Մեկը այն է որ արդեն մասամբ պատասխանեցիր Ցուցադրման եղանակը ինքնին շատ բան գսե այդ մասին արդեն որոշ չափով պատասխանեցիր եթե ուզես քիչ ավելի սովորական այսպես կովի տրված նկարներ չեն գենթացրեմ այդտեղ անպայման ես կփորձեմ տեսնել Հարի Որփերյանի թրոշմը եւ մյուս հարցս որ անձնական հետաքրքրություն է Հարի Որփերյանը միան գազագերբիչ է թե Հարի Որփերյանը նաեւ պիտի ցուցադրի Մեկ հատ կորձ ունիմ ես ալ բախտավորությունը ունեցա որ իմ կորձերս մեկնալ պիտի ներկայացվի եւ հբարդ եմ ասելու որ իմ կորձսալ պիտի լայնք եւ մեկ հատ քիչ առաջ մորցա մեր հանձնաժողովի անդամները մեգուն ասկանունը Նավասարյան Այդար Նավասարյանն է գտերը շոկ Դե հիմա արդեն հարցերը ամենալավ ծեծված եղան եւ հասան իրենց քեղեցիկ ավարտին Հարի ես շատ լուրջ փափակ ունիմ որ այս ցուցահանդեսը առաջիկա գիրագի կսկսի բայց մինչեւ մայիս արդեն
մոտ 45 օր կամ 45, այո, 6 շաբաթ ցուցադրություն է միջոցին երևի գարժե անգամ եւս հանդիպիլ այստեղ Այո։ եթե ոչ նույնինք են հերին այդ արվեստագետներն կամ գազագերբիչներն մեկը որով մենք անդրադառնանք նաեւ այս ցուցահանդեսի ցկած թրոշմին, հետևանքին, անդրադարձին մասին, որովհետև այդտեղ շատ կարևոր է այն հանգամանքը, որ բոլորիս մոտ արդեն այսօր ընդունված է։ Մենք գաբրինք, գանք։ It's life we're celebrating, not death Exactly. that we are mourning։ Մեսեջը ասմեք ցուցահանդեսին այդ է։ Հոյագա։ Մեր արվեստը եւ բան։ Եվ ասեմ որ արագ բամը որ այս մեկ ցուցահանդեսը մեզի թիգուն կանգնած են Glendale Brand Library Arts Commissioner չէ Art Center-ը ուրեմն Շենքին ցախ կողմը գտնվում։ այո եւ House of Armenian եւ ինչպես որ սի միացյալ հանձնախումբը հայկական միացյալ հանձնախումբը մեր գողքին կանգնած են եւ պիտի շնորհակալություն հայտնեն բոլոր մեր հովանավորներուն որովհետեւ շատ ծախսալի ցուցահանդես էր հասան մեր օգնության եւ մեզի իրենց կրբանները բացին իրենց լուբաներով օգնեցին ինչպես նաեւ իրենց արվեստով եւ մնացյալը եւ նաեւ բոլոր այդ մնացյալ մարդկանց որոնք օժանդակեցին դարբեր ծերերով եւ իրանց իրապես շնորհակալություն իրանց էլ Ես ալ իմ գարկիս է մեր թիդոներուն անունով շնորհակալություն գայտնեմ քեզի ցեզի բոլոր անոնց որոնք սադար կանգնեցան օժանդակեցին եւ այս մեկը դարձուցին իրականություն Պիտի ուզենք տեսնել, պիտի ուզենք դիտել, պիտի ուզենք մենք մեզ հիշեցնել, որ ահավասիկ մենք ենք այստեղ գաբրինք գանք եւ գշարունակենք մեր ներդրումը մարդկության, որովհետեւ մենք եւ մյուսը նույնը չենք։ Հասկացաք ինչ ուզեմ եւ իհարկե նաեւ շնորհակալություն միշտ ցեզի։ Հարկելի բարեկամներ, շնորհակալություն, որ ներկա պիտի գտնվիք այս ցուցահանդեսին, շնորհակալություն, որ այսօր ընդունեցիք մեզ անգամ եւս կրկապած ձեր հայապույր հարգերեմ ներս եւ միշտ բարին ցեզ